Ինչպես գրում է վարդապետ Սաֆրոնին, աղոթքը ձևով և բովանդակությամբ մի քանի տեսակի է լինում։ Սուրբ հայրերը առանձնացնում են որակյալ աղոթքի 3 աստիճան՝ բանավոր, մտքով և սրտով։ Սրանց արանքում, իհարկե, կան միջանկյալ շատ վիճակներ։ Այս աստիճաններով բարձրանալը պայմանավորված է սրտի մաքրությամբ, մարդու հոգևոր վերափոխմամբ, Աստծո սուրբ հոգու ձեռքբերմամբ, Աստծո հանդեպ սիրով, քրիստոնեական առաքինությունների ձևավորմամբ։ Առաջին աստիճանը բավավոր աղոթքն է, այն հատուկ է սկսնակ քրիստոնյաներին։ Քրիստոնյան այս աստիճանում աղոթք արտաբերելով հաճախակի է ընկնում անուշադրության ու ցրվածության մեջ։ Սակայն պետք չէ հուսախաբել այն բանի համար, որ աղոթելիս դրսից օտար խորհուրդներ են ներթափանցում։ Հայր Ալեքսեյ Միջովը նման պարագայում հուսադրելով իր հոգևոր զավակներին ասում էր. «Զավակներս, այդ խորհուրդները ձեզնից չեն, այլ թշնամուց. Պետք է միայն չապրումակցել դրանց, այլ ձգտեր ուշադիր լինել շուրթերով արտաբերված աղոթքի բառերին և աղոթել չշտապելով»։ Հայր Սիլուանը զգուշացնում է, որ ով աղոթում է Աստծուն, մտածելով այլ բաների մասին, ապա թող չհուսա, որ իր աղոթքն Աստված լսել է։ Ձերը նման մտքեր հաղթահարելու համար խորհուրդ է տալիս ջանք թափել։ Նա ասում է, որ ով սովորությամբ պես է աղոթում, նրա աղոթքը չի փոխվում, իսկ ով ջանասիրաբար է աղոթում, նրա աղոթքները շատ են փոխվում։ Աղոթքի ընթացքում պայքար կարող է լինել թշնամու, սեփական անձի, կրքերի, մարդկանց դեմ։ Այդ ամենում պետք է լինել խիզախ։ Պետք չէ վախենալ, որ չեք հասցնի կանոնավոր բոլոր աղոթքները կարդալ։ Եթե եռանդ կամ ժամանակ չունեք, ավելի լավ է այդ աղոթքները կրճատել, բայց դրանց բառերը արտաբերել համակ ուշադրությամբ։ Այս կերպ քրիստոնյան հասնում է երկրորդ աստիճանին, մտային աղոթքին, երբ միտքը ձեռք է բերում կատարյալ ուշադրություն, իսկ սիրտը աստիճանաբար սկսում է ապրել աղոթքի բառերը։ Երրորդ աստիճանը հոգևոր սրտային աղոթքի վիճակն է, որում աղոթողը ամբողջ սրտով և հոգով ապրում է աղոթքի բառերը։ Աստծո մասի մտքերը համակում են նրան։ Աղոթքը ընթանում է զգացմունքներով, անդադար։ Քրիստոնյան ոչ մեկի և ոչինչի մասին չի մտածում, բացի իրեն լսող Աստծուց։ Ինչպես ասում է Սուրբ Նիկիֆորը, երբ միտքը միավորվում է սրտին, մարդը լցվում է անսահման ուրախությամբ։ Այդ ժամքած գիտակցում է, որ Աստծո արքայությունը իրապես իր մեջ է։ Սուրբ Սիլուանը ասում է, ով ամեն ինչում չափավոր է, ասենք ուտելիքի, թե հագուստի, ապա նրան ինքն Աստված է գալիս և աղոթք է տալիս։ Եվ այդ աղոթքը շատ հեշտ է կատարվում։ Երբ մեր աղոթքը Աստծո սրտով է, ապա Սուրբ Հոգին զգացնել է տալիս դահոքում։ Այն հաճելի է ու մեղմ։ Ով աղոթում է հոգով, նրա համար հոգին Աստծո տաճար է դառնում։ Հայր Հովհանգ Կրաշտանցկին հորդորում է աղոթելիս ձգտել սրտով զգալ աղոթքի ամեն մի բառը, սնվելով ու տաքանալով դրանցով, ինչպես բարի կրակով։ Ինչպես գրում է Վանահայր Սաֆրոնին ճշմարիտ աղոթքով, մենք Սուրբ Հոգու զորությամբ մտնում ենք Աստծո ճշմարիտ կեցությունը։ Մաքուր աղոթքը ձգում է միտքը դեպի սիրտ և մի ամբողջության մեջ է հավաքում մարդուն, նույնիսկ նրա մարմինը։ Աղոթքի ժամանակ լացը վկայում է այն մասին, որ միտքը միավորվել է սրտին։ Այս աստիճանում, երբ մարդը հոգով սլանում է դեպի Աստված, տեսնում է ինքն իր հոգին նոր ձևով,
ոչ թե իր արտաքին եսն ու կյանքի վիճակն է տեսնում, այլ իր անձը մերկացած իրական բնությամբ և նրա ողջ խորությամբ։ Հոգին Աստծուն ձգտելով Աստծո մեջ տեսնում է ողջ աշխարը և միավորվելով նրա հետ աղոթում է աշխարի համար։ Հոգևոր աղոթքը մաքուր է սեփական դատողություններից, որում ստեղծվում է մի տեսակ կենդանի շփում Աստծո հետ։ Քրիստոնյան այստեղ ամեն ինչ թողնում է դրսում։ Այս վիճակը անհնար է վերապատմել։ Միայն նա գիտի, ինչի մասին է խոսքը, ով ունեցել է նման փորձառություն։ Աղոթողի միտքը մաքրվում է։ Երրորդ աստիճանի աղոթքի մասին է վկայում սրտի գորովանքը, հույզերը։ Սուրբ Սերաֆիմ Սարովսկին ասում է. Սրտի գորովանքը այն վիճակն է, որում սեփական մեղավորության ծանր զգացման հետ միավորվում է ներման ու ողորմության մեղ մխիթարանքը։ Այստեղից էլ ծնվում են արտասուքները, որոնք լինում են դառը սեփական մեղքերի պատճառով և քաղցր Սուրբ Հոգու շնորհով ստացած ներման գաղտնի զգացողությունից։ Նման փորձառություն ունեցողը գիտի, որ այս գորովանքի մեջ մարդը ստանում է այնպիսի խորհուրդներ, որոնք տանում են նրան խոնարհության։ Հատկապես սա տեղի է ունենում այն ժամանակ, երբ գորովանքը ուղեկցվում է լացով։ Այս վիճակում աղոթողը առատապես զգում է Աստծո ներկայությունը, իսկական և անհասանելի կյանքի ներկայությունը։ Այս դեպքում նրա սեփական կյանքը երևում է որպես մի չնչին կաթիլ օվկիանոսի մեջ։ Որոշ սուրբ հայրերի մոտ կան սրտային աղոթքի նկարագրություններ։ Սուրբ նոր աստվածաբան Սիմյոնն այսպիսի ուղղություն է տալիս. Լինել սրտում երրորդ աստիճանի աղոթքի տարբերվող հատկանիշն է։ Միտքը պահվում է սրտի մեջ, երբ աղոթում է, և այնտեղից, սրտի խորքից, աղոթք է բարձրացնում Աստծուն. Այսպես դու էլ ճանա, մինչև որ ճաշակես տիրոջը։ Իսկ ինչ է նշանակում լինել սրտի մեջ։ Դրա համար պետք է դեպի սիրտը տանող ճանապարհները գտնենք, կամ ինչպես ասում են սուրբ հայրերը, գտնենք սրտի դուռը։ Բայց նրանք նաև զգուշացնում են, որ դա դյուրին չէ իրականացնելը։ Իսկ ահա Սուրբ Իգնատի Բրինչինինը զգուշացնում է, որ ժամանակից շուտ սրտային աղոթքը փնտրելը վտանգավոր է հոգու համար։ Վանահայր Սիլուանն էլ ասում է. «Շնորները տրվում են խոնար ու հեզ հոգիներին»։ Շատերը այնքան են փորձել մտքով սրտի աղոթքներ անել, որ հիվանդացրել են իրենց ֆիզիկական սիրտը, այնպես որ կորցրել են անգամ բարերով աղոթելու շնորը։ Եթե քո միտքը ուզում է սրտի մեջ աղոթել, բայց չի կարողանում, ապա աղոթքդ կարդա բերանով և միտքդ պահիր աղոթքի բարերի մեջ։ Ինչպես ասում է Հովհաննես Ցանդուղքը, ժամանակի ընթացքում Տերը կշնորի քեզ սրտային աղոթք։ Կազատվես նաև դրսի խորհուրդներից ու երկար աղոթելու շնոր կստանաս։ Սուրբ հայրերը սրտի դուռ են անվանում այն աղոթքը, որի բարերը այնքան դանդաղ է արտաբերվում, որ միտքը լրիվությամբ հասկանում ու ընկալում է դրանք։ Դրա հետ զուգահեռ քրիստոնյան զորավոր կերպով ապրում է տիրոջ ներկայությունը, իսկ սիրտը կենդանի կերպով ապրում է աղոթքի բարերը։ Աստծո առաջ խոնարհվելու և երկրպագելու ողջ խորությունն է զգում։ Նրան շնորհակալ լինելու մեծ զգացմունք է ունենում, իսկ ապաշխարելիս զգում է հոգու աղքատությունը։ Մարդկանց համար աղոթելիս մեծ սեր է զգում նրանց հանդեպ։
սեփական կարիքների մասին էլ աղոթելիս խոնարհվում է ու լրիվությամբ տրամադրվում Աստծո կամքին, ամեն ինչ խնդրելուց հետո ավելացնում է. Ոչ թե ինչպես ես եմ կամենում դե, այլ ինչպես դու ես ցանկանում. Այս աստիճանում մարդը ամբողջությամբ սիրով և լացով է լցվում մերձավորի ու աշխարհի հանդեպ, աղոթքը դառնում է շատ խորը, նույնիսկ մարդու ձայնն է փոխվում. Այս աստիճանում հաճախ աղոթքը ընթանում է առանց բարերի, միտքը ամբողջապես գլանվում է աղոթքով, նահատուկ կերպով մտածում է միանգամից ամեն ինչի մասին, ամբողջապես, հոգին էլ այն վիճակում է լինում, կարծես ամեն վարկյան կարող է կորցնել իր մարմնի և աշխարհի զգացողությունը, միտքն էլ դադարում է խորհել առանձին հասկացություններով, այս դեպքում դադարում է աղոթքը և մտքի լռությամբ ու զմայլանքով մարդը վայելում է Աստծո ներկայությունը. Այս տիպի աղոթքից հետո մարդու հոգու մնում է խաղաղություն և սեր, և երբ դադարում է ֆիզիկական աղոթքը, մարդու մոտ մի փոքր թախիծ է առաջանում Աստծո հանդեպ, որը ժամանակավոր հեռացել է, իսկ հոգին ցանկանում է նրա հետ լինել հավիտյան. Այս աղոթքից հետո հոգին ապրում է ձեռք բերված հարստության ավելցուկներով. Պետք է նշել, որ վեճ ոչ մեկ չի հասնում սրտային աղոթքի, եթե մինչ այդ չի ունեցել աղոթք մտքով. Սուրբ հայրերը առանձնացնում են նաև աղոթքի երեք ժամանակաշրջան. Առաջինը շնորի աղոթքն է, որը սովորաբար լինում է նորադարձների մոտ. Աստված անձամբ է նրանց օգնում և նրանց մխիթարում է ջերմությամբ ու գորովանքով. Սկսնակների աղոթքը ընթանում է հեշտ, անկաշկանդ. Դրա համար է նրանք հեշտությամբ ավելացնում են աղոթական կանոններն ու երկրպագությունները. Բայց ահա վրա է հասնում երկրորդ ժամանակաշրջանը, երբ Աստված թողնում է օգնելն ու սպասում, թե առանց իր օգնության հավատացյալը ինչպես արդյոք ջանք կգործադրի. Երբ շնորը հետ է վերցվում, ամեն բան փոխվում է, կարծես թե երկինքը փակվում է և խուլ է դառնում բոլոր աղաչանքների հանդեպ, մինչ այդ տաքուկ և գորովանքով լեցուն աղոթող սիրտը դառնում է սառը, ծանրացնում է աղոթողի վիճակը, թվում է, թե աղոթքը շատ երկար է ու ձանձրալի, ամեն ինչ, թե մարդիկ, թե բնությունը, թե պայմանները, կարծես թե նրան դեմ են դուրս գալիս. Դե, իհարկե Աստված ոչ թե լքում է աղոթողին, բայց կանգնած է նրա մոտ և հետևում է, թե ինչպես է աղոթողը ջանք կործադրում և ինչպես է աղոթքի ծանրությունն ու սառնությունը կրում իր ուսերին. Նախկինում հաճույքով կատարվող երկրպագություններն ու աղոթքի կանոնները շատ ծանր են թվում. Ինչպես գրում է հայր Ալեքսանդր Ելչինինովը, Աստված թույլ է տալիս այս ամենը, որ արթուն լինենք ու չհպարտանանք. Մենք պետք է թույլ տանք, որ մեր սիրտը ընթանա այնպես, ինչպես Աստված է նրան առաջնորդում. Ճիշտ է, այդ փոփոխությունները շատ ծանր են, բայց մեր անձնական փորձով պետք է սովորենք, որ հոգևոր վերելքները մեզնից կախված չեն, այլ Աստծո շնորհով է, որ նա մեզնից վերցնում է, երբ ցանկանում է, երբ տալիս է,
նույնպես նրա կամքն է։ Այս սառնության շրջանում ամեն կերպ պետք է պահենք հոգևոր վարժությունների կատարումը, չթողնենք ամենօրյա աղոթքները։ Հակառակ դեպքում ինքներս մեծ, մեծ վնաս կհասցնենք։ Չէ՞ որ աղոթքի իմաստը ոչ միայն ուրախության զգացմունքների մեջ է, այլ աստուհանդեպ մեր սիրո դրսևորումն է, որը կարող է գոյություն ունենալ նաև առանց այդ ուրախության վիճակների։ Եվ սա աղոթքի առավել մաքուր և անշահախնդիր տեսակն է, քանի որ մարդը զրկված լինելով ուրախությունից նպատակ ունի միայն Աստծուն հասնել։ Տաք աղոթքը Աստծոց է, իսկ ստիպողաբար աղոթելը մեր իշխանության տակ է։ Եվ հենց այս սարը, չոր աղոթքը եկեք բերենք որպես զոհ Աստծուն, որպես այն եզակին, ինչին մենք ընդունակ ենք։ Սա նման է ավետարանական այն պատմությանը, որտեղ այրիկինը երկու լումա է բերում։ Սուրբ հայրերը խորհուրդ են տալիս կսնակներին սկզբում չվերցնել իրենց վրա շատ կանոններ և չտարվել, չհպարտանալ այդ շնորհալի զգացմունքներով, որովհետև երկրորդ շրջանը կարող է շատ տևական լինել։ Այնքան մինչև որ Տերը իր ծառային չփորձարկի համբերության ու ջանքի մեջ։ Երրորդ շրջանը նույնպես շնորհած է, երբ Աստված կրկին ներկա է աղոթողի սրտում, վարձատրելով նրան այն հաղթանակների համար, որ տարել է փորձությունների ժամանակ։ Սովորաբար այս շնորը այլևս չլքում քրիստոնյային, եթե իհարկե նա չվիրավորի նրան որևէ չապաշխարած լուրջ մեղքով կամ հպարտության մեջ չընկնի։ Ամեն դեպքում քրիստոնյան չպետք է ինքը արհեստական ստեղծի շնորհալի վիճակներ, պետք չէ ձգտել աղոթքի մեջ ստանալ ուրախության ու հաճելի վիճակներ։ Ի վերջո աղոթքի նպատակը Աստծո հետ խոնարհ զրույցն է, ապաշխարությունն է ու գրովանքը։ Մյուս կողմից արհեստական ուրախություն փնտրելը աղոթքի մեջ կարող է այլ ծայրահեղություն բերել։ Այդ ուրախությունը կարող է գա դրսից, ձախ կողմից, շնության և բռնկության դևի կողմից։ Այս դևը գտնում է հաճույք փնտրողներին, ովքեր քաղցրություն են սիրում, այլ ոչ թե Աստծուն ու նրա պատվիրանները։ Ամեն դեպքում, ինչպես ասում է հայր Ալեքսանդր Ելչինինովը, ցանկացած աղոթք էլ կարևոր է ու ցանկալի, թեկուզ և անուշադիրը։ Խոսքի ուժն ու ազդեցությունը պայմանավորված չեն խոսողի հոգեբանությունից։ Աղոթքի բարի խոսքերը անկախ նրանից, ուշադիր են թե անուշադիր, նուրբ աշխատանք են կատարում մեր հոգու վրա անհասկանալի ձևով։